Ողջունում եւ ի սրտե շնորհավորում եմ այս կարեւորագույն տարելիցի մայիս 28-ի առիթով։ Շնորհավորում եմ բոլորիս եւ ամեն մեկիս, յուրաքանչյուրիս, որովհետեւ մայիս 28-ը մեր ժողովրդի հազարամյա պատմության մեջ այն բացառիկ օրերից մեկն է, որ առանձնանում է օրացույցի հոսքից, ընդունում համահայկական շառավիղներ, առնչվելով բոլոր հայորդիների հոգիներին ու սրտերին։ Իրավի մայիս 28-ը համահայկական տարեդարձ է։ 102 տարի առաջ այս օրը հայ ժողովրդի պատմության մեջ արձանագրվեց աննախադեպ մի փաստ։ Մեր իրականության մեջ առաջին անգամ հիմնադրվեց հայ պետություն, որտեղ իշխանությունը պատկանում է ոչ թե միապետին ու թագավորին, ոչ թե իշխաններին կամ բդեշխներին, այլ ժողովրդին։ Եվ այդ պետությունը կոչվեց ընդհանուրի, հանուրի պետություն, հանրապետություն, ու մեծապես խորհրդանշական է, որ Հայաստանի Հանրապետության պաշտոնական տոնացույցում այս օրը նշվում է որպես սրբազան տոն, հանրապետության օր։ Մայիս 28-ը եկավ արձանագրելու ճակատագրական մի շրջադարձ։ Իր պատմության վերջին 400 տարում առաջին անգամ հայ ժողովուրդը հույսը դրեց ոչ թե ուրիշների, այլ ինքն իր վրա, ապավինեց ոչ թե այլոց, այլ սեփական ուժերին։ Մայիսյան կենացմահու ճակատամարտերում տարած հաղթանակով վերականգնվեց հայ ժողովրդի ոչ միայն անկախությունը, ոչ միայն արժանապատվությունը, այլև դարեր շարունակ կորսված գիտակցումն այն պարզ իրողության, որ իր միակ հուսալինեցուկը հենց ինքն է, իր զինվորն ու շինականը, իր կրոնավորն ու գյուղացին, իր մտավորականն ու մշակը։ Չլիներ մայիս 28-ին հիմնված առաջին հանրապետությունը, Հայաստանը թերևս իբրև ինքնուրույն միավոր չէր լինի ԽՍՀՄ պետությունների շարքում։ Չլիներ մայիս 28-ին հիմնված առաջին հանրապետությունը, Հայաստանը թերևս հետագայում ԽՍՀՄ փլուզումից հետո անկախ ու ինքնիշխան, անցնցում դուրս չէր գա այդ կազմից։ Չլիներ մայիս 28-ի շնորհիվ սեփական ուժերին միայն ապավինելու հրամայականի գիտակցումը, չէին լինի թերևս հաղթանակները Արցախի ինքնապաշտպանության մարտերում։ Փառք ու պատիվ Սարդարապատի, Բաշարաբարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտը կերտած նահատակներին, առաջին հանրապետությունը կերտած պետական այրերին, կառավարության անդամներին, բոլոր նրանց այն նվիրյալներին, ովքեր իրենց կյանքով ու սխրանքով ոգեշնչել են հետնորդներին, մահ իմացյալ պատգամի խորին խորհրդով։ Հովհաննես Քաջազնունուց մինչև ապրիլյան քառորյա պատերազմի հերոսներ, մինչև Ռոբերտ Աբաջյան ու Քյարամ Սլոյան, Համո Օհանջանյանից մինչև Արմեն Ակուրֆանյան ու Ադամ Սահակյան, Ալեքսանդր Խատիսյանից մինչև Լեոնիդ Ազգալդյան ու Մոնտե Մելքոնյան, Սիմոն Վրացյանից մինչև Վիգեն Զաքարյան ու Մհեր Ջուլհաջյան։ Սա է մեր ժողովրդի հաղթանակի բանաձևը։ Մենք հաղթել ենք և հաղթելու ենք բոլոր այն դեպքերում, երբ որոշ ենք հաղթել, երբ մեր հույսը դնենք ինքներս մեր վրա և ոչ թե ուրիշների։ Այս գիտակցությամբ է ահա ապրում այսօրվա Հայաստանը նույնպես, ուր հայ ժողովուրդը ոչ թե հպատակ է, այլ քաղաքացի, ոչ թե ծառայ է, այլ տեր, ուր հայ ժողովուրդը ինքն է տնորինում իր ինքնիշխան ներկան ու գալիքը, կառուցելով Հայաստան անունով տունը, ինչպես կասեր մեր մեծ գրողը Հրանտ Մաթևոսյանը։ Հիմա մենք ենք մեր և իշխողը, և հպատակը, ուրիշ ոչ ոք չի վայելելու մեր ազնվությունն ու պատիվը, մեր արժանապատվությունը։ Հիմնովին ցնցված մեր հին երկրում հայրենիք ենք բարձրացնում, և նրա պարիսպները քարորեն համր են մնալու այսօրվա մեր թերահավատների առջև, և նրա բարձր կամարները բարի հուշեր են ողանջելու մեզանից նրանց մասին, ովքեր իրենց շատից շատը և քչից քիչը դրեցին այդ նույն կամարների հիմքում։ Բարին ընդ բոլորիս և յուրաքանչյուրիս և ամեն մեկիս։